Այս պահին որից է մանասել չեմ կարող, ինքը մի մարտավարություն չունի, ինչպես ոստիկաններն են կարծում, որ իրանք գիտեն, մենք ունենք բազմավեկտոր պլաններ եւ սկսելու ենք պլան A-ից։ Ասացի, որ հիմա որից է վաճառում։ Այսինքն ասուլիսը այդ մի նախադասությունը։ Նույնն է, որ ոնց որ ես ոստիկաններին հրավիրեմ ու իրենց ասեմ, թե որն է մեր պլանները։ Ժողովրդի մոտ մենք կարող ենք միայն ասել, թե ինչ ենք պատրաստում անել։ Իսկ եթե ժողովրդը չենք անելու, բնականաբար ներկայացնելու ենք մեր մյուս պլանները, որովհետև այստեղ որից է մեկը չի կարող ժողովրդի փող ճակատագիրը որոշի եւ ասի, որ մենք այս բան ենք անում ու դուք մեզ պետք է հետևեք։ Նման բան չկա։ Ու այս քանի օրի ընթացքում նման բան չեք տեսել։ Իսկ ովքեր որ նման քայլով գնալու են, զախողելու են։ Դավիթ, դուք ձեր Facebook-յան աճում գրել եք, որ ծիծաղից ծիծաղ գրում եք դեպի ժամ, թե կարող եք դարձնել նորմալ։ Ես ասեմ արեցի։ Եթե ուշացրեք, նորից կկրկնեմ, որ 2100-ին ժողովրդի ներկայությամբ լինելու են ելույթներ եւ հավանությունը ստանալուց հետո մտնում ենք վճռական փուլ։ Ինչո՞ւ։ Ժողովրդի հավ, այնինչ որ ժողովրդին ներկայացնելու են, հավանությունը ստանալուց հետո մտնելու են վճռական փուլ։ Ինչո՞ւ։ Ոչ, իհարկե, այստեղ կլինեն ժողովուրդը մտնում։ Լավ, այն ամենին դա տարբերվելու այս 12-րդ թվաց ես հավանստացույց։ Այո։ Դա կրելու է խաղաղ բնույթ, որից է բռնության կոչեր չենք անելու, բայց ցույց ենք տալու մեր վճռականությունը եւ շարունակ։ Իսկ նրանք ունեն տարբերվելու այս 12-րդ։ Շնորհակալություն։